Վաճառվում է 2010 թվականի արտադրության Infiniti FX35։ Գույնը սև մետալիկ, վազքը 49,000 կիլոմետր, փոխանցումատուպը ավտոմատ, շարժիչը 3.5-տասնորդական լիտր աշխատանքային ծավալով բենզինային, մեքենան համալրված է ABS, ESP, EBD, Traction Control և հակաառևանգման համակարգերով, լուսավորության համակարգը քսենոնային է, ունի հակամառախուղային լուսարձակներ, լույսի ցուցիչ, անձրևի ցուցիչ, անվադողերը նոր են, անվահեցերը 20 դյումանոց, կայանմանը օգնող համակարգերից են Parktronic-ը և հետևի տեսարանը հսկող տեսախցիկը։ Սրահը կաշվեպատ է, վարորդի և ուղևորի նստելատեղերը, էլեկտրակարգավորվող են և տաքացվող։ Ղեկը էլեկտրակարգավորվող, կողային հայլիները նույնպես էլեկտրակարգավորվող են և տաքացվող։ Ապակիները էլեկտրական կարգավորվող և մկեցված։ Մեքենան ունի անվտանգության բարձիկներ, բորդ համակարգիչ, կոնդիցիոներ, կրուիզ կոնտրոլ, լյուկ, մուլտիմեդիա համակարգը բարձրորակ, մոնիտորով և DVD նվագարկիչով։ Սրահը ձայնամեկուսացված է։ Մեքենան պրեմիում փաթեթը տյունինգապատ։ Գինը 36,000 ԱՄՆ դոլար, հնարավոր է նաև փոխանակում, հեռախոսահամար 091 69 66 66։